ժողովրդի մոր համար, որը դեռ երեխա պիտի աշխատ բերի։ Բայց ինչպես տեսնում եք, շարունակում են երեխաներ դերևս ծնվել Արցախը։ Այսինքն Արցախը շարունակում է շնչել, նույնիսկ այս ամենաօրհասական պահին։ Ես որոշել եմ ոչ մի բան չասել, որտեղ ահա որ հուզված եմ, եմ իսկապես բաժում եմ դասերը։ Այս ճանապարհը, որ մենք լանցել ենք, մեզ միակ հույս է տալիս, որ մենք Արցախի համար վերջին ճիչերով պայքարենք եւ անենք ինչ որ կարող ենք։ Գիտեմ դա ինչ միջոցներով է պետք անել, բայց մենք զայնը պետք է հասցնենք այս երազոր երկրի ամենավերին ազատներին։ Եկեք փորձենք մի անգամ էլ։ Մենք ամեն ինչ իրավունք ունենք անելու, ամեն ինչից կարելի է հոգնել, բացի հայրենիքի համար պայքարելուց։ Ուրեմն ձեզ միակ խորհուրդս դա է, մայրական, որպես քույր, եկեք չդադարենք պայքարել, չհոգնենք ու գնանք մտածենք, լավ, ես չգնա, մյուսը կգնա։ Նարինեն չգնա, Մարինեն կգնա։ Ոչ, Նարինեն էլ պիտի գա, Մարինեն էլ պիտի գա, Նարինեն էլ պիտի գա, բոլորս պիտի հավաքվենք։ Իմ ոչը դա է, ժողովուրդ ջան, չհոգնեք այս պայքարից, եթե հոգնենք Արցախը կորցնելու, եթե չհոգնենք։